Ես Սրփուհի Գրիգորյանն եմ։ Ծնվել ու մեծացել եմ Սիսիան քաղաքում։ Սովորել եմ ԱԻԱՍ դպրոցում։ Իմ հետևում իմ նախաձեռնությամբ ստեղծված Սիսիանի կանանց ռեսուրս կենտրոնն է։ Այն ստեղծվել է Սիսիան քաղաքի եւ հարակից 30 համայնքների կանանց աջակցելու նպատակով։ Կենտրոնում կրթական, սոցիալական եւ քաղաքական ծրագրեր են իրականացվում։ Այս պահին կենտրոնում կանայք հայկական ավանդական եղանակներով եւ զարդանախշերով կարպետ եւ գորգ են գործում։ Ինձանից աջ Սիսիանի քաղաքապետարանն է։ Ես համայնքի ավականու անդամ եմ, ընտրվել եմ 2012 թվականին։ Նախնդրական գլխավոր խոստումս էր փոխել ավականու գործելավոճը, լինել ավականու անկախ անդամ եւ առաջնորդվել ժողովրդի շահերով։ Խոստումս կատարել եմ։ Սեփական նախաձեռնությամբ նախագիծ եւ առաջարկներ եմ ներկայացրել ավականու քննարկմանը։ Դրանք ընդունվել են։ Համայնքի բնակչության հետ կապը միշտ պահել եմ։ Ֆիզկուլտուրնիկների թիվ 6 վթարային շենքի բնակիչների անվտանգության հարցով դիմել եմ Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Հարցին ընթացք է տրվել։ Աշնանկայանալիք թիմ ընտրություններին կառաջադրվեմ արդեն որպես քաղաքապետի թեկնածու։ Ժամանակն է որոշում կայացնելու մակարդակից անցնել գործադրի մակարդակ։ Սիսիանը փոքր քաղաք է, ավելի քան 16,000 բնակիչ ունի։ Մարդիկ այնքան էլ գող են, այստեղ շատ խնդիրներ կան լուծելու։ Ասֆալտապատումից, կանաչապատումից մինչև աշխատավարձերի բարձրացում։ Համայնքային ենթակայության հիմնարկների աշխատողների աշխատավարձերը շատ ցածր են։ Անհրաժեշտ է, որպեսզի ռացիոնալ օգտագործվի բյուջեի ամեն մի լուման։ Սիսիանցին պետք է վստահ լինի, որ բյուջեի տերը ինքն է։ Ես ցանկանում եմ աշխատել Սիսիանցու հետ և կարող եմ փոփոխություններ բերել։ Իմ ուժեղ կողմերից մեկն իմ ազնվությունն է ու նաև անկեղծ սերն իմ ծննդավայրի նկատմամբ։ Ես ցանկանում եմ փոխել նաև քաղաքապետարանի գործելավոճը ու դա անելու եմ։ Ընտրվելու համար ինձ անհրաժեշտ է 500,000 դրամ ընտրագրավ։ Եկեք միասին Սիսիանը մեկ քայլ առաջ տանենք։ 5% շեմը հաղթահարելու դեպքում մենք հետ կստանանք գումարը։ Մեր թիմն այն կուղի Սիսիանում կանանց կարողությունների զարգացմանը քաղաքականության ոլորտում։ Մենք վստահ ենք, որ կանայք կարող են փոփոխություններ բերել, դեպի փոփոխություններ։